Ստեփանավանը Հայաստանի զարգացող համայնքներից է, եթե այստեղ այցելեք ամիսը 1 անգամ, միանշանակ որևէ դրական տեղաշարժ կնկատեք։ Այս ամենի հետ մեկտեղ, սակայն, այստեղ ավելի քան 700 երեխա զրկված է նախադպրոցական կրթություն ստանալու հնարավորությունից։ 700, այս թիվն արդեն ամեն ինչ ասում է։ Բազմից է նշվում, որ մեր երկիրն աշխարհում կարող է մրցունակ լինել գիտելիքով, նավթային պաշարներ չունենք, բազմաթիվ գործարաններ էլ, ինչպես հայտնի է, չեն շահագործվում խորհրդային միության փլուզումից հետո։ Այս ֆոնին 700 երեխայի զրկել նախադպրոցական կրթություն ստանալու հնարավորությունից և ասել, որ մրցունակ ենք կամ մրցունակ պետք է լինենք գիտելիքով, այդքան էլ տրամաբանական չէ։ Բայց եւ պետք է գիտակցել, որ պետության հնարավորությունները դեռևս բավարար չեն այս քննքին լուծում տալու համար, եւ կրկին օգնության է հասնում Տաշիր բարեգործական հիմնադրամը։ Կարին և Սամվել Կարապետյանների ներդրումները հիմնականում կատարվում են այն ոլորտներում, որտեղ պետությունն է կաղում, քննադատելու փոխարեն հնարավորությունների սահմաններում գործել, օգնել, կառուցել, սովորեցնել, սա կարծես թե սկզբունք է Կարապետյան ընտանիքի համար, իհարկե չբացառելով նաև քննադատությունը, միայն թե առողջ ու, որ ամենակարևորն է, ոչ ինքնանպատակ։ Այսպիսով Ստեփանավանում շուտով շահագործման կհանձնվի նոր մանկապարտեզը, աջապնյակ թաղամասը, որ բնակեցվել է հիմնականում երկրաշարժ ժից հետո դեռևս շատ խնդիրներ ունի, դրանցից գլխավորը հենց մանկապարտեզի բացակայությունն է։ Ներկայումս ովքեր կարողացել են իրենց երեխաներին մանկապարտեզ ընդանում իրենց միջոցներով, մեկ մանկապարտեզ էլ մեքենա է տրամադրում երեխաներին ապահով ձորի մյուս կողմը հասցնելու համար, սակայն սա առավելագույնը լուծում է 2 կամ 3 տասնյակ երեխայի նախադպրոցական կրթություն ստանալու խնդիրը, եւ միայն այդքանը։ Կարապետյան եղբայրների հովանավորությամբ կառուցվող մանկապարտեզը այս թղամասում ամբողջովին կլուծի խնդիրը։ Ես անձամբ մեր բոլոր ստեփանավանցիներս միշտ գոհ ենք եղել, ուրախ ենք եղել նման գործունեության համար և շնորհակալ ենք այդ հիմնադրամից էլ, Կարապետյան Կարենից էլ, այդ աջակցությունների համար և ընդհանուր շատ հարցերը մեր կողքին կանգնելու, խորհուրդ տալու և մեզ համար ոնց որ թեգուտիկում կալելու համար։ Ստեփանավանի մանկապարտեզի տանիքի աշխատանքներն արդեն ավարտվում են, զուգահեռ մեկնարկել են ներքին հարդարման աշխատանքները։ Ամենակարևորը սեյսմակայուն եվրոպական բոլոր չափանիշներին համապատասխան ընդարձակ նախադպրոցական ուսումնական հաստատությունը կդառնա գիտելիքի ասպարեզ առաջին քայլերն անող մոտ 200 երեխայի տունն ու առաջին դպրոցը։ Մանկապարտեզին կից կկառուցվի նաև խաղահրապարակ։ Մի կարևոր բան ևս, այստեղ էլ թեկուզ ժամանակավոր, բայց քիչ մարդ չէ, որ աշխատանք է գտել ու խուսափել արտագնա աշխատանքի մեկնելուց։ Ստեփանավանում կառուցվող այս մանկապարտեզը Տաշիրի մանկապարտեզին ոչնչով չի զիջում, առավել էլ չէ։ Միակ տարբերությունն այն է, որ այս շենքը 5 մետրով ավելի երկար է, բայց կարևորն այդ չէ, կարևորն այն է, որ 2015 թվականին հարյուրավոր երեխաներ իրենց հիմնական ժամանակն անց են կացնելու համապատասխան պայմաններում։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Տաշիր բարեգործական։